Ես Արինե Խանլարին եմ, Պաշտպանված սրտի նախաձեռնության կամավոր։ Նախաձեռնության մասին իմացել եմ սոցիալական հարթակների միջոցով։ Մեր նպատակն է քաղաքում պատահած սրտի կանգերի դեպքում տուժածի կյանքը փրկելու հավանականությունը բարձրացնելը։ Ինչ ենք անում մենք։ Շտապօգնության օպերատորի կողմից ստանում ենք ահազանգ հատուկ հավելվածի միջոցով։ Հավաքում ենք հատուկ հավելվածի միջոցով ստացված կոդը, բացում ենք արկղը, վերցնում ենք դեֆիբրիլյատորը և ուղևորվում տուժածի մոտ։ Ստուգում ենք հիվանդի գիտակցությունը, այնուհետև շնչառությունը։ 8, 9, 10։ Գրանցում ենք շնչառության բացակայություն, որից հետո բացում ենք դեֆիբրիլյատորը։ Освободили белые электроды от первого пластикового футляра. Կատարում ենք սրտի մերսում։ Наложили электроды 8, 9, 30։ первого футляра. Наложили электрод точно так же. Հեռու մնացեք։ Եվ այս գործողությունները շարունակում ենք մինչև սրտի աշխատանքի վերականգնվելը կամ շտապօգնության ժամանելը։